Ահա, շատ լավ է։ Լավ, հա։ Կամաց կերտա, ուրեմն հաշվենք 3, 4, 2, 1, 5, 6, 10։ Շատ գեղեցիկ նացուրմորտ է։ Հա, ահա, մենք մի ուղիղ եթեր ենք։ Շատ լավ է։ Ողջունելի հարգելիներին, մեր հայրենագիտներին, մենք ուղիղ եթերում ենք։ Բարև Արաջան նորից։ Ողջույն Գագիկ։ Հա, արդեն սկսեցին դիտել եւ կկիսվենք եւ արդեն 20 վայրկյան իմիջիալոց մենք տարբերություն կա։ Մենք կխոսենք 20 վայրկյան հետո նոր մեր մոտ բանը ուղիղ եթերում կլսեն։ Մենք այդ բանը ունենք այդ ինչ ասած։ Ուրեմն ես տեսա մի քանի օր առաջ կարծեմ հին անցյալ տարվա եւ մի քանի արդեն 2 տարի կարծեմ թե 3 տարի առաջվանից խոսեիք երկաթգծերի Ռուսաստանի այդ խախտումների մասին պայմանագրերի եւ կարևոր 2 տարի առաջ, հա։ Անմիջապես հետո։ Հա, ու հետաքրքիրը ինչն էր իմ համար, որ այս երկաթգծերի մասին նաեւ կար ուղեղից մեջ անընդհատ թե ինչի մենք Արցախում երկաթգիծ չունենք, այսինքն Արցախի հետ ամիջական կապ հիմի չունենք եւ արդյոք կմտածեն մեր իշխանությունները այսքան տարի 30 տարվա մեջ մտածեցին արդյոք նման երկաթուղի կառուցել։ Ճանապարհներ, հա, փորձ է եղել կառուցվել են, լավ թե վատ։ Շատ կարևոր խնդիր է, որ ռազմաստրատեգիական նշանակություն ունի եւ տնօրինությունը պետք է լինի Հայաստանի կառավարության ձեռքը եւ ինչ որ սեփական ֆիրմայի իհարկե, բայց ոչ ամբողջ 100%-ը։ Նայ Գագիկ, դու ասում ես Արցախում նոր երկաթուղի կառուցեն, այն երկաթուղին ինչ որ մեր ժառանգություն էր մնացել սովետական միությունից, անգամ դա այսօր քայքայված է եւ ամբողջական հատվածներ պարզապես ռելսերը գողացել են, այսինքն ոչ թե գողացել են, այսպես ճիշտ չասեցի, վաճառել են, մի մասը տարել են որպես մետաղի ջարդոն Ռուսաստան են վաճառել, տոնան $200, որից արմատուրա են սարքել եւ տոնան $1500 են ծախել, մի մասն էլ պարզապես կտրատել են եւ սկսած այգիներից, որ այդպես ցիցեր են խփել, վերջացած շինարարության մեջ։ Մասնավորապես շատ վատ վիճակում է գտնվում, այսինքն գոյություն չունի Մեղրի Կապան երկաթուղին, այդ հարավային հատվածը, որը այ կարելի կլներ օգտագործել նաեւ Արցախի համար, որովհետեւ դա Ագարակ Մեղրի գնում էր Մնջևան, այսինքն այն ժամանակվա Ադրբեջանի տարածք, իսկ հիմա հայերն են վերահսկում եւ հետո վերադառնում էր հարավ-արևմուտք դեպի Կապան։ Իսկ ինչի էր այդ երկաթուղին գործում, որովհետեւ Կապանը դա հումքաքարի տեղափոխման համար էր այդ ամբողջը։ Նաեւ բնականաբար Մնջևանից այդ գիծը գնում էր Հորադիզով դեպի Բաքու։ Այո։ Ամբողջ երկաթուղին մեր հերոսական գեներալները թալանել են, այն որ մանվելը, որ ասում են այդ ինչ արի, այդ եղած չեղած այդ ուշոնկա է, բոլորը տալիս են մանվելի անունը, որտեղ ինքն էր այդ տեղի հրամանատարները, որ այդ ամբողջ երկաթուղին ուղղակի թալանվել է եւ որպես մետաղի ջարդոն եւ որպես փայտանյութ այդ շպալները վաճառվել են։ Այդ հատվածը չկա։ Իսկ դա կարևոր է։ Մենք ճիշտ ասած մի քանի ընկերների հետ մասնագիտական քննարկումներ են կարել եւ եթե Հայաստանի իշխանությունները համարձակություն ունենան դիմել ռուսներին, որպեսզի իրենց հավատարմագրական ծառայության տակից հանվի գոնե այդ հատվածը, որտեղ այդ հատվածը բնավ չի օգտագործում, չկա։ Ապա մենք որոշ հնարավորություններ ունենք դրսից ներդրողներ բերել, մոտավորապես $40 միլիոն մասին է խոսքը, վերականգնելու համար Ագարակ, Մեղրի, Մնջևան, հիմա մենք ասում ենք արդեն հայկական ձևով Միջնավան Կապան երկաթուղին, իսկ հետագայում եթե այսպես ասած փող լինի եւ քաղաքական կամք լինի, այդ երկաթուղին կարող է շարունակվի քարավաճառով դեպի հյուսիս, հետո արևմուտք միանա Զոդի գծին, գիտեք Սևանի հյուսիսով գալիս այդ գիծը, հարավով
Սոտկը։ Հարավկովկասա մինչև Սոտկը, Սոտ։ Այսինքն մենք ունենանք այդտեղ կարևոր փակ շրջան, մյուսը շատ կարևոր է կառուցել 22 կիլոմետր Ֆիալետովո Վանաձոր հատվածը, եւ մենք այդտեղ էլ կունենանք շրջանակ, այսպես դե որ հիմա երկաթուղին գալիս է Թիֆլիսից, գալիս է Վանաձոր, գնում է արևմուտք դեպի Գյումրի, Գյումրիով հարավ, պատտվում գալիս է Երևան։ Իսկ եթե կառուցվում է Վանաձոր Ֆիալետովո հատվածը, ապա մոտ 110 կիլոմետրով կրճատվում է Թիֆլիս-Երևան գիծը, իսկ այսինքն համարյա կեսն է դառնում, որտեղ ինքը գալիս է Թիֆլիսից ուղիղ Վանաձոր, Վանաձորից մտնում է Ֆիալետովը, հետո Հրազդան Երևան։ Այդտեղ մենք հաշվարկներ ունենք տարեկան $7 միլիոն տնտեսում է տեղի ունենում այսօրվա բեռնափոխադրումների առումով։ Իսկ եթե բնականաբար բեռնափոխադրումները շատանան, ինչպես նաև ուղևորատար փոխադրումները շատանան, ապա տնտեսումը շատ ավելի մեծ կլինի։ Հատկապես եթե այդ հատվածը Երևան-Թիֆլիս հատվածը, որը կարծեմ 230 կիլոմետր է, 210 կիլոմետր է, նորոգվի եւ դառնա ժամանակակից երկաթուղի, ժամանակակից շարժակազմով, ապա հանգիստ 2 ժամում կարելի է հասնել այդ հեռավորությունը, այդ նշանակում է, որ այն 6-ից 9 միլիոն տուրիստը, որ գալիս է յուրաքանչյուր տարի Վրաստան, այդտեղից եթե անգամ 1 միլիոնը Երևան գա, Հայաստան գա, արդեն մենք էապես կշահենք, համարյա կկրկնապատկենք, որովհետև ես շատ դեպքեր գիտեմ, որ տուրիստական խմբեր գալիս են Թիֆլիս, ուզում են Երևան էլ գան, բայց հարցնում են, այսինքն ինչքան կտևի, պարզվում է ավտոյով 5-6 ժամ կտևի, իսկ երկաթուղով ընդհանրապես 12 ժամ կտևի, անիմաստ է դառնում։ Բայց եթե 2 ժամ այսպես հաճելի ժամանակակից գնացք նստեն եւ գան Երևան, հանգիստ կարող են այդ տուրի մեջ մտցնել 2-3 օրվա այցելություն Հայաստան, այսինքն կգան Երևան, կպտտվեն Էջմիածին, Գառնի, Գեղարդ, չգիտեմ, Խորվիրապետ, մոտիկ տեղերը կգնան եւ մեծ բանկ։ Այսինքն, այսպես ասենք, երկաթուղին մեզ համար մի շարք կարևորություն ունի։ Առաջին հերթին ինքը ռազմական կարևորություն է, որ մեզ հնարավորություն կտա տեղափոխել բանակը, հատկապես ծանր տեխնիկան շատ արագ եւ մեծ տարածություններ, խոսքը հրետանու, տանկերի, զրահմեքենաների մասին։ Այո, ծանր տեխնիկայի։ Այո։ Մյուսը դե զբոսաշրջության եւ ներքին եւ արտաքին տարածումն է շատ արագ, որտեղ եթե մարդիկ նստեն, այսինքն արագ հասնեն Վանաձոր եւ Դիլիջան, բնական է, ասենք կնստեն մի ժամկես հետո Դիլիջան կգնան, այնտեղ կարան գնան շաբաթվա վերջին հանգստանան։ Այսինքն դա է եւ երրորդ կարևորությունը դա պարենային անվտանգությունն է, որտեղ մենք լուրջ խնդիր ունենք գյուղացիների իրացման հարցում, գյուղացիները չեն կարողանում բերեն, որտեղ ավեն մեկը չի որ մեքենա ունի եւ այլն, բայց այնտեղ որտեղ գնաց կա գնում եւ բանը, մենք գիտենք որ գյուղացիները գոնե գնացքով բերում են Երևան, Երևանի կայարանում մեծացախ ծախում են տեղացի արդեն վերավաճառողներին մանրացախ ու իրանք վերադառնում են իրենց գյուղի աշխատանքին, բայց գոնե նրանք ովքեր որ ավտոմեքենաներ չունեն, կարողանում են երկաթգծից օգտվել, որտեղ երկաթգիծը ինքը մեծ բեռնափոխադրման համար հնարավորություն ունի եւ համեմատաբար էժան է։ Այդ դրա համար զբաղվում են երկաթուղով, այսքանը։ Հա, շատ հետաքրքիր եւ խորը բարձաբանում եղավ այդ կարճ ճանապարհի համար, մեկ ավելացում, քանի այդ ճանապարհը հետաքրքիր է նաեւ որ տեսարժան վայրերը շատ են ու մեր բնությունը մի հատ հրաշք բնություն է, որ տուրիստները մեծ հաճույք կստանան, հատկապես այդ արագընթաց գնացքները, եթե կառուցվի, որ ճապոնական տեխնոլոգիաները կարող են օգտագործվել ճապոնական ֆիրմաների միջոցով, չինականը կա, արմաններն են։ Այո, եվրոպականը կա, այսինքն շանսը շատ է։ Չինացիները վերջի 2-3 տարվա ընթացքում 33,000 կիլոմետր արագընթաց երկաթուղի են կառուցել։ Պատկերացնես դա ինչ թիվ է 33,000 կիլոմետր։ Հսկայական թիվ է։ Բանը կարծեմ 40,000 է հասարակացի երկարությունը, այսինքն դա համարյա մի հասարակած չափ։ Իսկ
Երևան Թիֆլիսը ինչ որ մի 200 կիլոմետրի հարց է։ Հեչ։ Կարելի է, այսինքն կառուցել հատկապես երբ որ երկաթուղին կա, այսինքն կամուրջները կան, թունելները կան, պարզապես պիտի ավելի արդիականացվի։ Այո, հետո բանը կա նաև իրեն չինացիների արագությունը կա, իրանք 3 օրում մեկ հոսպիտալ կառուցեցին, ինչքան գիտեմ։ Իրանք շատ ավելի արագ կկառուցեն եւ էժան կնստի, բայց պետք է նաև բանն էլ զգուշանալ էժանը թանկ չէ, մենք այդքան հարուստ չենք, որ էժան ապրանք կնենք, այդ խոսքն է կա, չէ։ Չէ, դե ամեն ինչ մենք պիտի անենք, որ նաև տեղական աշխատուժը օգտագործվի եւ տեղական, ասենք, ընկերությունները։ Չինաստան, օրինակ եմ ասում Չինաստան, պարտադիր չի Չինաստան, ուղղակի Չինաստանը գնի եւ որակի համամասնություն է տալիս։ Հիմա կարելի է շվեյցարական էլ բերել, բայց շվեյցարականը 2-3 անգամ թանկ է։ Այո, Այսինքն շատ հաճախ, այսօր չինացիները համարյա, ասենք, այդ միջազգային ամենաբարձր որակի կարողանում են դատան, այսինքն խնդիրը նա է, եթե բայց այստեղ մենք պետք է քաղաքական հարցի, որովհետև հավատարմագրային, այսինքն կոնստիտուցիոն կառավարությունը կառավարմանը հանձնված ռուսներին, առանց իրենց համաձայնության մենք ոչ մի բան էլ չենք կարող անել, կամ պետք է կառավարությունը դրա իրավունք ունի, ինչ որ մի հատված երկաթուղու հետ վերցնի նրանց կառավարումից եւ հանձնի այլ օպերատորի, պայմանագիրը դա նախատեսում է, այսինքն կարող է հատկապես այն հատվածները, որոնք չի օգտագործվում, որտեղ ըստ էության այսօր օգտագործվում է Սոտք Արարատ հատվածը, որտեղից Սոտքից ոսկու հումքն է բերվում Արարատի ոսկու կորսիչ տեղը, դա է, ու երբեմն այդ Երևան Թիֆլիս երկաթգիծն է, որը ամառներն է աշխատում, որովհետև այդ խեղճ տառապալից շոքում տապակվող մարդկանց ամառները Թիֆլիսի վրայով այդ երկաթգիծը տանում էր դեպի Բաթումի եւ Փոթի 60-ական թվականների վագոնով եւ այնտեղ երբ որ նայում ենք այդ քայքայված վագոնները համեմատած ադրբեջանական եւ վրացական թարմ նոր Շտադլեր վագոնների շվեյցարական լավագույն ֆիրմաների այդտեղ անհամեմատելի է եւ պիտի ասեմ որ ի տարբերություն մեզ, որ մենք տվել ենք ռուսներին, ոչ ադրբեջանցիք, ոչ էլ վրացիք, որևէ մեկին չեն հանձնել իրենց երկաթուղին։ Հիմա Ադրբեջանի պարագայում մերոնք ասեն, դե իրենք փող ունեն։ Բա Վրաստանը մինչև Սաակաշվիլին վիճակը մեզանից վատ էր, բայց էլի իրենց ստրատեգիական ամենակարևոր բաները օտարին չհանձնեցին։ Դու պատկերացնում ես, մերոնք չէ, մեր ղեկավարությունը 2008 թվականին 2400 կարծեմ 56 միավոր շարժակազմը, իսկ ինչ անշակում միավոր շարժակազմ, դա շուտ շոկեկարշեր, էլեկտրակարշեր, ցիստերներ, վագոններ, այդ պլատֆորմներ եւ այլն 2450-ից ավել վաճառել են ընդամենը $2 միլիոն, ընդամենը $2 միլիոն, այսինքն ամեն, այսպես ասենք, միջին էլեկտրակարշը $1.5 միլիոն է։ Իրանք միջինը վաճառել են $400, այսինքն մի հատ շատ ժիգուլուգին։ Միայն մետաղը, եթե միայն մետաղը որպես ջարդոն ծախեին, ավելի թանկ էր, քան այդ $400, որտեղ ասենք մի շոկեկարշը 198 տոննա է։ Եվ դրանք բոլորը աշխատող են եղել, ճիշտ է, հին են եղել, այսինքն դրանք առ այսօր ռուսները օգտագործում են, մեր վրա էլ հաշվում են, իբր ներդրում են արել, տանում են Վրաստան, Ռուսթավի վագոնանորոգման գործարան կա, ներկում են, երկու քայքայված վագոնից հանում են մասերը, սարքում են մի վագոն, հետ են բերում եւ այդ մի վագոնի նորոգելն ավելի թանկ է, քան նոր չինական լավ վագոնները ժամանակակից։ Հա, ուրեմն Արա ջան, շատ նաեւ հետաքրքիր մի հատ հարց առաջ եկավ, այդ արժեքը ինչպես են որոշել, որ այդ գներով դիվաճառեն, առաջինը դա պետք է մենք լուրջ կասկածներ ունենք, որովհետեւ մեծ կոռուպցիա է եղել, այսինքն այդ այն գումարն է, որը մտել է պետ բյուջե, իսկ այն գումարը, որ ինչ որ մարդկանց հաշվին է նստել ինչ որ երկրներում մենք չգիտենք,
բայց ես վստահ եմ, որ Հայաստանի ղեկավարությունը այդքան հիմար չէր, որ 2500 միավոր վագոն չեմ ասում, դրանց մեջ էլեկտրական ա եղել, ասենք շոքեք հարշեր ա եղել, այսինքն այդքան միավոր բաները ցիստերներ են 60 տոնանոց վառելիքի ցիստերներ, որ տեսնում որ վառելիք են տեղափոխում, այդ բոլորը ծախեին հատը $400։ Ուրեմն այդ գինը չի եղել, իրենք ծախել են ուրիշ գնով, բայց եւ գիտեք այստեղ վատը որն է, որ եթե ուշ թե շուտ կարծեմ 38-ին է վերջանում այդ հավատարմագրական կառավարումը, էլի ռուսները որ թողնեն գնան, որտեղ երկակիցը էլի մերն է, իրենք կառավարում են։ Մենք մի հատ վագոն չենք ունենա, մենք 0 կունենանք, որտեղ ամբողջը ծախել ենք, ասեն մենք 0-ից նորից պետք է սկսենք առնել վագոններ, էլեկտրակարշեր եւ այլն։ Այ այս բաները պետք է մեր դատարանները զբաղվեն, թե չէ քննիչները բան են անում, հա, ճիշտ ասած ահագին բան զբաղվել են $104 միլիոն քրեական գործ կա հարուցած հիմնականում, բայց դե Մոսկվան ճնշում է, չի թողնում որ այդ գործերը դատարան գնա, այդ բանը վերջինը գիտես, Լավրովի հայտարարությունն էր։ Այո, Լավրովի այդ կոպիտ գրեի գարդարադությունը, որը որ փաստորեն Լավրովը ծածկատմպոց ուզեցավ անել այդ կոռուպցիոն սխեմաները, որպեսզի չգնա դատարան եւ չբացահայտվի։ Այսինքն մենք ունենք նաեւ այսինքն մենք չունենք լծակ այսօրվա դրությամբ փաստորեն ազդեցություն ունենալու երկաթգծի վրա, որը որ այլևս մերը չէ։ Մենակ վագոն, մենակ ռելսերն են մերը։ Հա, ռելսերի կեսը արդեն, նու կեսը շատ ասեցի, չէ, այսինքն համարյա կեսը։ Մենք 1500, տեսեք, մենք 1500 կիլոմետր երկաթգիծ ունենք, մնացել է ուղիղ կեսը 700 քանի կիլոմետր։ Իհարկե, ոչ թե հիմնականում քանդվել, վաճառվել են ոչ թե ճանապարհային ռելսերը, այլ կայարանները, որտեղ կայարաններում 7-8 զուգահեռ գծեր են եղել, որպեսզի այդ էլեկտրակազմերը կանգնեն, այսինքն վագոններով եկել են։ Այդ բնական է, քանի որ արդեն մի գնացքից ավել չի աշխատել երբևէ, այսինքն կարիք չի եղել որ կայարաններում կանգնեցնեն, այդ բոլոր 700, դու հասկանում ես ինչա 700 կիլոմետր երկաթգիծ, դա քանի 1000 տոննա պողպատ է։ Այստեղից Մոնտրեալ։ Հա, այդ ամբողջ կիլոմետր։ Այո, այսինքն եթե մենք հաշվարկել ենք, որ հիմա Հայաստանի երկաթուղին, որպեսզի դառնա, այսպես ասած, շատ լավը, խիտ ցանցով, 22 կիլոմետր այդ բանի հատվածն է, Ֆիալետովը, Վանաձոր, չեմ հիշում, կարծեմ 100 կիլոմետր այդ տակի հատվածն է, Ագարակ, Մեղրի, Միջնավան, Կապան, այդքան եղավ 120 կիլոմետր, եւ եթե մնացած 500 կիլոմետրը կամ 580 կիլոմետրը, այսինքն ասած 700-ը որ քանդել են, մենք 700 կիլոմետր կառուցենք, մենք ամբողջ Հայաստանում Արցախներ ներառյալ շատ խիտ բան կունենայինք, երկաթուղային ցանց։ Իսկ այսօր մենք չունենք այդ եղածել թալանվածա եւ վատերից մեկը նա է, որ իրենք թղթի վրա գրում են, որ նորոգել են իբր թե երկաթուղին, իրականության մեջ չեն նորոգել։ Քանդել են։ Այո, քանդել են։ Եվ շատ հաճախ ամիսը մոտ մի անգամ, եթե մտնեք ինտերնետ լիքը դեպքեր կա, վագոնները շուռ են գալիս, որովհետև տեսել եմ մի քանի անգամ կիսվել եմ դեպքերով։ Այո, պետք է չճոճվի, հասկանում եք, այդտեղ բանի խնդիր կա, այդ խիճը պետք է լցվի, ամրացվի, իսկ քանի որ երկաթուղին ճոճվում է, շուռ են գալիս, իսկ այդ շուռ գալով տեսեք ինչ խնդիր է առաջանում։ Ուրեմն շուռ եկավ, Թումանյան կայարանում 4-5 ցիստեր վառվեցին, եւ մի քանի 100 տոննա այդ վառելիքը նավթը լցվեց կողքի գետը։ Դուք հասկանում եք, չէ՞, որ ինչ էկոլոգիական բան է, դժվարություն։ Դելայտի գոնե վառելիքը հիմա ասում են ամուլսարը շահագործենք եւ ամուլսարի համար տարեկան քանի 1000 տոննա քիմիկատներ պետք է բերեն։ Որից եթե հանկարծ մի վագոնը շուռ գա, Հայաստանի բնությունը մոռացեք այդ բնության մասին։ Այսինքն մարդիկ ռիսկ չեն անում լավագույն նորոգած երկաթգծերով նման տեղափոխումներ անել, որտեղ ինքը խիստ վտանգավոր նյութ է։ Իսկ մենք ուզում ենք տարեկան մի քանի 1000 տոննա բերել այդ ամուլսարի այդտեղ, որտեղ այդ ոսկու եւ այլ բաները պիտի հանվի,
բերել այս միջինը կնորից եմ կրկնում ամիսը մեկ անգամ վթար ունեցող երկաթ գծով դու պատկերացնում ես կարգին գնացքել չի երթևեկում մի քանի օրը մեկ է երթևեկում չհաշված այդ զոդի բանը բայց էլի մենք ամիսը մի հատ վթար ունենք իսկ եթե հանկարծ մի քիչ ավելի շատանա վթարները ավելի հաճախ են դառնալու հա Արա ջան կուզենայի բանն է նշեի որ դա ցիանիդի թթուներն են որոնք որ օգտագործեն ամուսարի շահագործման եւ ոչ միայն ամուսարի կապանի բոլոր ոսկե հանքերում սոտքում եւ բոլոր տեղերում օգտագործում են ցիանիդի թթու Հիմի խնդիրը ինչ է նայեք ես երբ որ կարտացի Ամերիկայի հեղափոխությունը մինչև ինչի համար Ամերիկան այսպես հզոր երկիր դարավ եւ ինչ էր նշանակությունը երկաթգծերի պարզ դարավ որ ճանապարհները փաստորեն հատկապես երկաթգիծը Ամերիկան դարձրեց սուպեր երկիր եւ այսօր կտրեմ նույն Կանադան համարվում է դարձավ միասնական պետություն երբ որ արևելք արևմուտք կառուցվեց մինչ այդ համարվում էր որ Կանադան միասնական երկիր չի քանի որ իրար հետ կապող բան չուներ երկաթգիծը ծնեց Կանադա այսինքն դա կոչվի Trans-Canada Railway այո երբ որ կառուցվեց այսինքն բանից Halifax-ից մինչև Vancouver Իմիջայլոց էլի չինացիք կառուցեցին բայց մասնավոր են եկել էին այնպես որ մեր մոտ էլ հույս ունենանք չինացիք մի բան այո եւ մի հատ բանը դեպք կհիշեք Կանադայում որ լակ մեգանտիկ այդ գնացքը վթար է ենթարկվավ եւ նավթը լցվեց վառվեց մեծ քանակությամբ նավթ վառվեց շատ դժվար էր ընդհանրապես հսկայական վնասներ հասցրեց դրանով պետությունը նաեւ կարգավորեց դա ամերիկյան ֆիրմա էր եւ մի նոր կարգավորումները մտցրել եւ ավելի խիստ է Կանադայի կառավարությունը այսինքն սուպեր ամերիկան է ղեկավարությունը այսինքն ամերիկյան երկաթգծերի կառավարմանն է տվել բայց ոչ մի խնդիր չառաջացավ որ տադի տվեց եւ բոլոր մեղավորներին պատժեցին այսինքն մենք Հայաստանում նույն ձևի կրնանք իրավունք ունենք քանի ինքնուրույն պետություն ենք ինչպես սա այսինքն եթե Գագիկ ջան մենք հիմա ասում ենք եւ ճիշտ են տուգանքներ են դրել որ եթե մի սիգարետի տուփ ավտոյից դուրս նետես 20000 դրամ պիտի տուգանեն ճիշտ է հիմա բա եթե 20000 տուգանում եք այդ մի տուփի համար բա այդ մի քանի ցիստերն յուրաքանչյուրը 60 տոննա լցվեց այդ հողի վրա գետերի վրա ուր են այդ տուգանքները մենք չենք լսում որ դրանք տուգանվեցին եւ ավելի կարեւորը մենք չենք լսում հետևանքները ինչ հետևանքներ եղավ որ վաղը մյուսօր չկրկնվեն իսկ երբ որ մենք տեսնում ենք քանի որ կրկնվում են ուրեմն հասկանում ենք որ ոչ մի բան էլ չի փոխվել որովհետեւ տուգանքները այնքան քիչ են իրան զեռա տալիս ասում մենք ինչի փող ծախսենք ստից տեղը երկաթգիծը նորոգենք վտար կլինի այնտեղ կարծեմ մի քանի $1000 կվճարենք հարցը կփակենք այդ ecological tax-ը բայց խնդիրն է այդ մի քանի հազարով չես կարող վերականգնես այդ բնության հասցրած վնասը այդտեղ եւ այդ որ ասում եմ Թումանյանի կայարանը այդտեղ նաեւ բան եղա հրշեջները եկան փորձեցին հանգցնել մեկ կամ երկու հրշեջ մեքենա արվեց եւ մի քանի հոգի հրշեջներից հիվանդանոց ստացան հիվանդանոց ես չեմ հիշում մահ եղավ թե չէ բայց ես լավ հիշում եմ որ հրշեջները արվել էին հիվանդանոցներ ու նախարարն էլ իրանց այցելում էր ինչի պետք է այդ մարդկային կյանքը sense վտանգի ենթարկվի ինչա որ ոմանք փող են աշխատում դրա վրա իրանց $1-2 չեր ուզում ծախսացնել կամ ատկատներ են ստանում հա բնական է առանց Հայաստանի դες դու ասում ես Կանադայի իշխանություններն արեց Հայաստանի իշխանություններ որ ուզենա կանի օրենքն էլ թույլ տալի ամեն ինչն էլ բայց ասել քեզ մարդիկ ատկատներ են ստանում կաշառքներ են ստանում բերանները փակում են հələ թող մի հատ բանանեն ով կարար բան ասեր թե ինչ է այդ տուգանում եւ մյուսը սա է իրականությունը ուրեմն երբ որ ես այդ ամեն ինչը դիտեցի եւ տեսա կա նաեւ կազմակերպություն Արտուր Արմինը երևի տեղյակ եք հայ համահայկական ազգային համաձայնություն փաստորեն նմանատիպ ծրագրով էլ է հանդես եկել այսինքն երբ որ խոսքը կերտա այդ ազգային անվտանգությանը տնտեսական անվտանգությանը հարցը երբ որ կվերաբերվի տնտեսության հզորացմանը առանց երկաթգծերի դա անհնար է
Եվ հատկապես այդ Մեղրիի, Սոտկի եւ Երևան գալու այդ Թբիլիսի այդ ճանապարհը եւ մինչեւ Մեղրի հասցնելը դա նաեւ ստրատեգիական կարևոր նշանակություն ունի, քանի այսօրվա երկաթուղային գծերով Նախիջևանին մոդիկ անցնելով պաստորեն վտանգի տակ կտրվի, եթե հանգարց ասված չնե բան ստեղծվի, ռազմական իրավիճակ ստեղծվի եւ Ադրբեջանը պատրաստ է հարվածելու ամեն վարյան այդ հենց այդ նույն երկաթգծին։ Դրա համար ձեր այս առաջարկությունները ես ուղղակի ինձ եմ տա ազգային անվտանգության, տնտեսական եւ բոլոր տեսակյան եւ զարգացման կարևոր ծրագիր է, որ մենք պետք է դա հաշվի առնենք։ Բավարարություն չլինի, որ մենք այսպես միայն խոսացել ենք եւ այլն։ Մենք այս ամբողջ փաթեթները փոխանցել ենք վարչապետին անձամբ։ Այո։ Արդեն համարյա մի տարի առաջ բոլոր ծրագրերը նախարարների ենք փոխանցում, չգիտեմ ինչի, ուրիշ բան, որ բացի խոսքից գործ չի լինում։ Այո։ Բայց որտեվ երբեմն ես կարդում եմ տարբեր մեկնաբանություններ, ասեն գրում են դե հերիքախոսակ, լավ կլինի օգնություն առաջարկեք, թիկուն կանք, մեռանք առաջարկելով, մեռանք կոնկրետ ծրագրեր տալով, մեռանք ասելով ոչինչ չենք ուզում, անգամ այդ 40 միլիոն դոլարը որ պետք է դրվի այդ երկաթուղին նորոգվի, ասենք Մեղրի ղափան, այդ փողն էլ մենք կբերենք դրսից, խոսացել ենք, պարզապես դուք որպես պետություն դա վերցրեք ռուսներից եւ տվեք ուրիշ օպերատորի, այսինքն անպայման ճապոնական, ավելին մենք ասում ենք հայտարարեք բաց մրցույթ, թող ռուսական ընկերություններն էլ մասնակցեն, եթե կհաղթեն, իրանց հաստատ հաղթողը չեն, իրանց դա պետք էլ չի։ Ինչի ենք մենք ուզում այդ հարավային մասը աշխատի եւ հատկապես Կապանը միանա Սոտկին, որովհետեւ եթե դա միացավ, ապա հայկական երկաթուղային համակարգը ցանցը միանում է իրանականին, որով ինքը կարա գնա հարավ մինչև Բենդերաբաս նավահանգիստը, Պարսից ծոց, Օմանի նեղուց եւ այլն։ Իսկ մի հատվածը արևելքով հյուսիս արևելք դուրս է գալի Թուրքմենստան եւ դեպի Միջին Ասիա։ Այսինքն մենք հնարավորություն ենք ձեռք բերում երկու կարևոր շուկաներ հասնելու։ Պարսից ծոցի երկրները, որոնք շատ կարևոր են, գումարած դե իրանական ամբողջ շուկան եւ Միջին Ասիայի։ Եվ այստեղ կարևորը որն է, որ հատկապես ուզում ենք առաջի քայլով անել այդ Կապանի մասով։ Ինչու՞։ Որովհետեւ ահագին հումք կա, շինարարական հումք կա այդ կողմերը, Կապան, Մեղրի, Պերլիտներ կան, բաներ կան, իսկ հատկապես Պարսից ծոցը շինարարական հումքի մեծ կարիք ունի։ Հիմա, եթե դա բեռնա փոխադրվի ավտոմեքենաներով, դա աննպատակահարմար կլինի, որտեղ շատ թանկ է։ Բայց եթե դա արվի երկաթուղիներով, այսինքն մի 20 վագոն, ամեն մի վագոնը, չգիտեմ, 60 տոննա լցվի, ասենք 1200 տոննա մի անգամից տեղափոխվի, հանգիստ դա կարելի է անել, այսօր մինչև անգամ 100 վագոն են հարթավայրերի վրա տեղափոխում։ Թող մեր էլ մի 20-30 վագոնանոց գնացներ, այդ դեպքում ամբողջ այդ հարավը կկարողանա տնտեսական զարգացություն ապրել, որովհետև այդ նորից եմ կրկնում, այդ շինանյութային հումքը, որ մենք ունենք, որոնց մեր աչքին չի գալիս, այդ խիճը, այդ քարը, այդ պերլիտը, հազար տեսակի այլ բաներ կա, էլ չեմ խոսում բանի մասին, տարբեր մետաղական խտանյութերի մասին, այսինքն պղինձի, մոլիբդենի։ Մենք շատ հանկանյութեր ունենք իհարկե, հա, եւ դա նաեւ մենակ մեր համար չէ, որ օգուտ է նաեւ պարսիկները կօգտվեն, այսինքն սա կլինի նաեւ այդ մեդաքսին օրուղու նաեւ հարթում, որը որ նաեւ կբերի հսկայական տնտեսական օգուտ Հայաստանը, այսինքն մենք Հայաստանը այս երրորդական զարգացած երկրից կարող է նաև առաջնակարգային երկիր դառնալ։ Մենք ունենք գիտնականներ, մենք ունենք տնտեսագետներ, մենք ունենք հսկայական կարողություններ մարդկային ուղեղի առումով, որ դա նույնպես կօգտագործվի եւ ամեն ինչը փաստորեն մենք Հայաստանը կօգտվի շատ ավելի շատ, քան թե ինչ որ որից այլ երկիր այս երկաթուղու մենակ կառուցելու։ Սա տնտեսական կարևոր բան է։ Մի ուրիշ հարց կա, որ մենք սապտի արագ անենք, որովհետև Ադրբեջանը արդեն ավարտում է, հիմա Իրանում է վերջացնում
այսինքն Ռուսաստան, Բաքու, Աստարա, իրանական Աստարա, Ռեշտ, Կազվին երկաթուղի կառուցումը, որը նշանակում է Պարսից ծոցը կարա կապվի հյուսիսի հետ Իրան, Ադրբեջան, Ռուսաստան ուղով։ Եվ եթե այդ ամբողջ բեռնափոխադրումը գնաց Ադրբեջանի վրայով, նշանակում է Ադրբեջանը շատ լուրջ լծակ է ձեռք բերելու եւ Ռուսաստանի վրա, եւ Իրանի վրա։ Իսկ մենք մնալու ենք էլի խաղից դուրս։ Հիմա մի ուրիշ հարց ասեմ։ Այդ որ ես խոսում եմ այդ 46 միլիոն այդ մեղրի հատվածն է։ Այսինքն ընդհանուր առմամբ $200 միլիոն հարց է։ Այսինքն եթե մենք $200 միլիոն դնում ենք, մենք կարողանում ենք այս համակարգը աշխատացնել։ Ճիշտ է, սկզբից դա աշխատացնում ենք այսպես ասած կոմբինացված բեռնափոխադրումներով, մենք դա կարող ենք կապանից մինչև սոտ բեռնատարելով այդ հատվածը անել, ապա աստիճանաբար կառուցել, բայց դա մենք պետք է շուտ սկսենք։ Եվ ակնհայտ է, որ օրինակ Իրանում այս ամբողջ չգիտեք ինչի շահագործման չի ազնվում։ Իրանական մասում ձգձգվում է, ու ես լուրջ կասկածներ ունեմ, մտածել եմ, որ Իրանը դիտավորյալ է ձգում։ Դու պատկերացնում ես, Իրանը հայտարարեց, որ այդ հատվածի համար փող չունի, եւ Ադրբեջանը պատրաստակամությունը հայտնեց ինքը վճարելու, այսինքն շատ ցածր տոկոսներով դրա շինարարության համար վարկ տա։ Ինչը արեց ժամանակին Ախարքալակ Կարս երկաթուղու համար, եթե հիշում եք, այ Վրաստանի տարածքով էլի երկաթուղի կար, պիտի նորոգվեր եւ այլն, վրացիք ասում էին փող չունեին, վրացիք իսկապես փող չունեին։ Ադրբեջանը տվեց։ Հիմա Իրանը ձգձգում ասում է փող չունեմ, այն հույսով, որ հայերը, որ ասես խելոք ժողովուրդ են, խելք ունեն, մի օր խելքի կգան եւ ռուսների ձեռից կվերցնեն իրանց երկաթուղին, կփորձեն նորոգեն, աշխատացնեն իրենց օգտին։ Իսկ Ռուսաստանը դա չի անի, ինչու՞։ Որովհետեւ հայկական երկաթուղին մրցակից է հենց ռուսական մյուս երկաթուղուն, որը գնում է Ադրբեջանով։ Հոյանք ապուս չեն, այն փողը դրել են Ադրբեջանի վրով երկաթուղի են կառուցել դեպի Իրան, հիմա փող դնեն Հայաստանի վրայով կառուցեն։ Իրենք ընդհակառակը ամեն ինչ պիտի անեն, որպիսի Հայաստանի երկաթուղին չաշխատի, որպիսի ոչ թե բեռները գնան Իրան, Հայաստան, Վրաստան, իրենք խաղից դուրս կմնան այդ դեպքում, որտեղ Վրաստանի արդեն գնալու է հատուկ նավերով, լաստանավերով, այդ ֆերիբոտ կոչեցյալներով դեպի Եվրոպա։ Իրենք ամեն ինչ անում են, որ այդ հատվածը չաշխատի, որպիսի աշխատի Իրան, Ադրբեջան, ռուսական հատվածը, եւ իրանք դրա վրա փող աշխատեն։ Այս է, մարդ, խելոք մարդը կտանի կտա իր տնտեսությունը մի ընկերության, որը շահագրգռված չի այդ ասենք քո ոլորտը զարգացնելու, ընդհակառակը շահագրգռված է, որպիսի այդ ցանցը կործանի, եւ հետեւողականորեն կործանեցին այդ ցանցը։ Եվ կործանում է, այո, եւ ինչքան ես կտեսնեմ կործանել է։ Գյումրեցի ես այդ Գյումրի բանից, այդ մեծ դեպոներից, բաներից ոչ մի բան համարյա չի մնացել, ամեն ինչ թալան է տարել են, բաններ է։ Այն դեպքում, երբ որ այդ ընկերությունը օրական $2000 փող է ծախսում, իբր թե այդ պահակային ծառայության համար, օրական $2000, այսինքն պատկերացնում ես 8 միլիոն դրամ օրական։ Հա, օրական, այսինքն 360 միլիոն դրամ տարեկան բան է ծախսում։ Այդ հա 360 միլիոն անմա 720,000 օրը 2000-ից էլ ավել 2000 ինչ-որ բան 360 եւ այդտեղ մարդիկ աշխատավարձեր են ստանում, ես վստահ եմ ամեն կայարան որ գնաք տեսեք որ կովեր են արածում բան գրեք կպարզվի որ ամեն կայարանը 5 հոգի գրանցված է որպես պահակային ծառայություն ամեն մարդ մեր հաշվին աշխատավարձ է ստանում եւ բավականին բարձր է իրենց աշխատավարձները ասեմ որ այդ հիմնարկի տնօրենի աշխատավարձը $17000 ամիսը գումարած $17000 պարգևավճար ամեն ամիս ստանում է $34000 իսկ այսինքն իր խորհրդականները ամեն մեկը ստանում է $10000 աշխատավարձ գումարած անհայտ չափի պարգևավճարներ էլի Պաստորեն հարգատուների հաշվին Հայաստանի հարգատուների հաշվին որովհետև տես ինչա իրենք այն փողերը նենց են ծախսում որ ընկերությունը ցույց են տալիս իբր վնասով աշխատող եւ այդ բարկատար
փոխադրումների համար, մարդատար փոխադրումների Հայաստանի բյուջեից դոտացիաներ են ստանում, պատկերացնում ես, իրենց վնասը փոխհատուցելու համար միլիոնավոր դոլարների մենք բյուջեից դոտացիա ենք տալի։ Հերիք չի իրանց տվել են կառավարման, վատ են կառավարում, վատ կառավարման պատճառով էլ փող ենք տալի, որ իրանք բան չլեն, չսնեն կան։ Բայց այդ վնասը գալիս է նրանից, որ պարզապես թալանում են։ Ուղղակի թալանում են։ Ուրեմն հարց առաջ կուկա անընդհատել է, այս ամեն ինչը գիտենալով, այս ամեն ինչը իմանալով հանդերձ, մեր կառավարությունը ինչ է կանոն տարբեր այս հարցի նկատմամբ։ Արդյոք վախ կա, որ Ռուսաստանը կարող է ավելի սարսափելի վնասներ հատուցել, բայց դա փաստորեն չէ, որ սաբոտաժ է, որը որ նաև քրեական հանցագործություն է։ Եթե իրենք փորձեն շարունակեն նման վնասներ հատուցել, եւ բացի դրանից այս ամեն ինչը պետք է pedagoganորեն, այսինքն բնության պահպանության այդ կոմիտե կա թե նախարարություն կա, անմիջապես պետք է հսկայական տուգանքներ սահմանել, առաջարկություն մտցնել ազգային ժողով եւ բոլշևիկները, մեծամասնականները այսօր փաստորեն որոշեն եւ ընդունեն դա, իրենք նստել են Լանզարոտի կոնվենցիա կմտցնել առանց հանրային քննարկման այս բանով Փաստորեն նույն Ստամբուլյան կոնվենցիան մեկ այլ ձևով մտցրեցին եւ ընդունեցին։ Եվ սա փոխանակ կարևոր հարցերով զբաղվին, ընկել են երկրորդական հարցերով զբաղվին։ Եթե կառավարությունը ոնց որ այդ կարգախոսներ դուխով է, այո, դերը պետք է դուխով այս գործերը անեն։ Սա է կարևորը, որտեղ երբ որ մենք խոսում ենք պետականության մասին, երբ որ խոսում ենք ինքնիշխանության մասին, դրանք վերացական հասկացություններ չեն։ Այդ ինքնիշխանությունը խարսխվում է ամեն կարևոր ոլորտի անկախության վրա։ Այսինքն արդյոք դու ունես անկախ էներգետիկ համակարգ, այսինքն մի օր քեզ չեն փակի եւ դու չես մնա մթության մեջ, մենք չունենք, մերը չի։ Արդյոք դու ունես անկախ գազի մատակարարման համակարգ, չունես, երկաթուղի չունես, օդային փոխադրում չունես։ Մի հատ ինտերնետ է մնացել, այնա Ռոստելեկոմը արդեն բոլորին խեղդում ասում է էլ առնի, որ վաղ ինտերնետն էլ փակի։ Եվ այս բարձերը դրա համար մենք որ ասում ենք ազգային ժողովրդավարական բևեռը, որ առաջնային խնդիրը ինքնիշխանության վերահաստատումն է, սա նկատում ենք, որտեղ ինչ է նշանակում Նիկոլ Փաշինյանն ասում է կոռուպցիայի դեմ են պայքարում։ Եղբայր, քանի դեռ այդ հսկայական կոռուպցիոն մեծ ռուսական ընկերությունները իրենց ձեռքում են պահում ամբողջ ոլորտներ, օրինակ հանքերը։ Դու ո՞նց ես ստուգելու այդտեղ կոռուպցիա կա թե չկա, իսկ բոլորը գիտեն, որ այդ հանքերը պարզապես թալանվում են, այսինքն ոչ բանն է պահպանում, խտանյութի խտությունը շատ ավելի է քիչ է գրվում, քաշի մեջ խափում են շատ ավելի են տանում քիչ է գրվում։ Այդ հումքի մեջ հսկայական քանակությամբ կան խիստ հազվագյուտ մետաղներ, որոնք ոսկից էլ թանկ են, բայց այդ ամբողջը չի երևում։ Կամ այդ քանի տոննա մեկ էլ լսում ես։ Չեն տալիս։ Հա, նույնը իմիջիալոց Արցախին է վերաբերում։ Այս վերջերս լուր գնաց, որ 3 տոննա ոսկի էին բանարը Արցախի։ Հա, եւ պարզ չի որտեղից է, որտեղ մասնավոր հանքեր կան, անգամ գրանցված չեն։ Իսկ Արցախի հանքերը ավելի վատ են, որտեղ եթե մեր մոտ գոնե քիչ թե շատ մենք փորձում ենք օրինականություն հաստատել եւ քիչ թե շատ թեկուզև չնչին վճարներ է գնում պետբյուջե, Արցախում էդ էլ չկա։ Ամեն մի գեներալ, ամեն մի պաշտոնյա իր մասնավոր հանք ունի, իր բոստանի նման, ոնց որ այսինքն մարդ մի հատ բուտկա ունենա, հալանում է այդ հանքը, կամ կրկնում են ոչինչ չի մուծում, կամ չնչին գումարներ եւ ամենավատն էլ, եթե մեր մոտ պոչամբարներ ա, մենք կռիվ ենք տալի պոչամբարներ, իրաց մոտ էդ էլ չկա։ Այդ ուղղակի ջերի մեջ է թափվում, որը ամենաբարձր այսօր արժեք ունեցող հումքն է աշխարհում, այսինքն որ ջուրը նավթից էլ թանկ է։ Այսօր ջուրը որ թունավորում եք, վաղը բանը Արցախի գյուղատնտեսությունը ինչի վրա է զարգանալու, մարդիկ ինչով են ապրելու, այսինքն չի կարելի մի օրով մտածել։ Եվ ցավոք սրտի դա տեղի է ունենում։ Եվ մենք այս 2 տարի իբր հեղափոխություն ենք արել, ոչ մի քայլ առաջ չի գնացել ոչ մի ասպարեզում, ոչ հանքերի ասպարեզում, ոչ երկաթուղի ասպարեզում, ոչ մի բանում։ Մենք թեև այդ նորից եմ կրկնում հսկայական նյութ կա դրա մասին։ Հա, ուրեմն Արա ջան, գիտես ինչ ցավ կա ապրում, հոգեպես
ցավ է, որ հայրենիքը այդ վիճակին հասավ ընդամենը 91 թվականից մինչև հիմա։ Փաստորեն էս 20-ը 10 ինչը 29 տարի արդեն։ Համարը 30 տարի անկախությունը փաստորեն այսօրվա դրությամբ հասցրեց մեր հայրենիքը այս ծայրահեղ վիճակին թալանված համաձայն ոչ թե անկախությունը հասցրեց, այլ անկախության բացակայությունը հասցրեց։ Այո, Այսինքն մենք ձևական անկախություն ունենք, բայց խորքի մենք անկախ չենք։ Մենք գիշատիչների գաղութն ենք, այդ գիշատիչները եւ դրսից են, եւ ներսից են։ Այո, անկախ լինենք այդ Հայաստանի մետաղական հանքերի արտահանումից ստացող եկամուտը շատ ավելի բարձր է ու շատ է, քան Ադրբեջանի ամբողջ նավթի ու գազի արտահանումը։ Նավթի ու գազի եւ չասենք խմելու ջուրը։ Մասին չեմ ասում, այդ սովետի հաշվարկներն է։ Այսինքն Հայաստանի մետաղական հանքերը այնքան հարուստ են, որ ելի եմ կրկնում, մի քանի անգամ ավելի շատ փող կարան բերեն ադրբեջանական նավթից ու գազից։ Մենք իրանց ասում են շատերը, ես չեմ ասում, շատերն ասում են ոչխարեն, ախպեր ոչխարեն այդ փողով երկիր զարգացրեցին։ 25 այս պահին իրանք 25 միլիարդ դոլար կուտակած փող ունեն, երբ որ նավթի ու գազի գները ընկածա։ Մենք խելոք ենք, բայց այդ մեր խելոքից ոչ մի բան մեզ չի ասնում, բացի բնության հերը անիծելուց, այն խեղճ ու կրակ մարդկանց էլ մի քանի $100 աշխատավարձ են գցում, աշխատավարձ կարելի է ասել արդեն աշխատավարձ չէ։ Ծանրագույն աշխատանքի համար, այդ հանքերի աշխատանքի համար, եւ այդ մարդիկ էլ ստիպված համակերպում են եւ այդպես բանա։ Հեղափոխությունը առաջին հերթին պիտի զբաղվի ազգային հարստությամբ, ազգին վերադարձնելով։ Եթե մենք տնտեսական հիմք չենք ստեղծում անկախության համար, մնացածը քամիա ու խոսակցություն է։ Այդ բանաստեղծություն արտասանելով չի կամ բորբրալով չի, այսինքն ասել հպարտ, ինչ հպարտ։ Երբ որ այդ հայ բանվորը գնում է ռուս բրիգադրի ձեռի տակ, կամ նույն պաշտոն ունեցող հայն ու ռուսը 10 անգամ աշխատավարձի տարբերությունը տարբեր է։ Ասենք նույն մեքենավարը հայկական երկաթուղիներում կամ հարավկովկասյան երկաթուղիներում, եթե ինքը հայաստանցի է, մի աշխատավարձ է ստանում։ Եթե ինքը եկել է Ռուսաստանից, ասենք 10 անգամ ավել է ստանում, բայց մեկ այլ կոռուպցիոն երևույթ է։ Գաղութատիրություն է։ Ով ինչ կա Ռուսաստանում, այո։ Ես այսինքն ինչ ուզեցա անկախություն ստելով երևի ես ճիշտ է ձևական անկախություն ստանալուց հետո մեր հայրենիքը կդոր ծավալեցին եւ թալանեցին եւ իհարկե այդ հայկական Նյուրնբերգը պարտադիր է։ Պարտադիր է, սա պետք է իրականացնել մեր ազգային այս բևեռը, որ ստեղծվավ ժողովրդավարական բևեռը։ Ես հենց վստահ եմ, որ այդ բևեռով պետք է լինի սա եւ վստահ եմ, որ այս կառավարությունը ոչ մի բան մադը չի տալու այս ուղղությամբ դիմակներով պետք է մարդկանց այսև ուղի եթերներ տան, դիմակներով ուշադրությունները շեղեն եւ մարդկանց տուգանելով ուշադրությունը շեղեն, որ այդ հիմնական խնդիրները քանի չեն կարող լուծել, ի վիճակի չեն լուծելու, մնա երկրորդական, երրորդական։ Դրա համար մենք պետք է միշտ բարձր պահենք այդ ինչ ասած դրոշակը, որովհետեւ մարդիկ չթողնին այս հանգիստ այս ամեն ինչը մնա։ Եվ Լավրովի նման հայտարարությունները այլևս պետք է կոպիտ պատասխան տալ, կտրուկ պատասխան տալ եւ հայտարարություն տալ, որ դու իրավունք չունես խառնվելու Հայաստանի ներքին գործերի մեջ, իշկանել քո ռուսական ֆիրմաներն են տնօրինող։ Դա քո պետության բանը չէ, սեփականությունը չէ, դա սեփական մասնավոր հիմնարկություններ են, որ խախտել են Հայաստանի օրենքները եւ պետք է սեփականատերը Ռուսաստանի Դաշնությունն է, բայց իրանք հայաստանյան ընկերություններ են, հայաստանյան ռեզիդենտ ընկերություններ են, ավելի լավ Հայաստանում եւ ենթարկվում են հայաստանյան Հայաստանի օրենքներին, դրա համար Հայաստանի օրենքները ամերիկյան 100% սեփականությամբ, բայց Կանադայում մի ընկերություն է գրանցում։ Սեփականատերը ում փողն է, էական չի, էական չի, այո։ Ինչ կարգավիճակով է գրանցված, դա հայկական ռեզիդենտ ընկերություն է եւ ենթակա հայաստանյան օրենքներին։ Եվ երբ որ Լավրովը միջամտում է այդ դատավարությանը, պաշտպանում է քրեական հանցագործներին, դա ոչ միջամտում է Հայաստանի ներքին գործերին։ Ոչ միայն միջամտում, այլ ասում է, որ ինքը հանցագործներին է պաշտպանում։ Այո։ Ասում է, իրանք թալանել են, լավ են արել, խելոք նստեք տեղները, թե չէ գազը էլի կբարձրացնենք։ Մի քիչ էլ որ խելոք չմնաք,
կռիվ կհրահարենք բանի հետ, Ադրբեջանի հետ։ Այս այդ է սպառնալիքները։ Դա իրենց ծրագիրն է։ Դա իրենց ծրագիրն է եղել եւ կա եւ կմնա։ Մյուս կողմից էլ եթե լռում ես, երկիրը մաս-մասա քայքայվում։ Այսինքն սննկանում է, մաշվում է։ Այսօր այդ 30 տարվա ընթացքում այդ այսինքն ինչի դեռևս կա, ասենք երկաթուղուցանց, դեռևս կա գազամուղային ցանց, բան որտեղ կար դա։ Բայց եթե 30 տարի չի նորոգվել, մաշվել է, 5 տարի հետո ավելի քիչ ալնելու, 10 տարի հետո երևի ընդհանրապես չլինի։ Ընդհանրապես չէ, այո։ Ընկերներիցս մեկը գնաց է նկարել էր այդ շպալները, այդ փայտերը, որը տակը դրած է, ձեռով, բաց ձեռով քաշում այդ փայտերը քանդվում են։ Նեխած։ Հա, այնքան են փտած, բայց հասկանում եք ինչ վնաս է, այսինքն երբ որ սաբոտաժ է, հadoop բան է, դիվերսիա է, փաստորեն։ Ոչ միայն արագությունն է նվազացնում, այլ նորից եմ կրկնում, լուրջ վտանգ է ստեղծում։ Իսկ հաշվի առնելով, որ երկաթուղին եւ մարդկանց է տեղափոխում, ասենք կանքեր է վտանգում, եւ խիստ վտանգավոր բաներ է տեղափոխում, քիմիկատներ, չեմ խոսում վառելիքի մասին, որ էլի վտանգավոր է։ Հասենք նավթը քիմիկատ չի, բայց կներես, երբ որ 60 տոննա նավթը թափվում է գետնին, այդ սա մի քանի հեկտար հողը, գետը, ջուրը լրիվ աղտոտում է եւ տասնամյակներով ոչինչ չի աճելու, տասնամյակներով։ Արա ջան, օրինակ բերեմ մեխանիկները, որ կան գարաժները Տորոնտոյում, մեր ընկերը Արան ունի, Երևանցի տղա է եւ շատ արտակարգ մեխանիկ է, որը ունի նաեւ իր գարաժը։ Ուրեմն ուզեցավ այդ հողը կնել եւ նոր շինարարություն անել, նոր մեխանիկական գարաժ սարքել։ Այո։ Պետությունը եկավ, բարդադրեց իրան, եթե կուզես հողը կնես, այսինքն դու պետք է վերցնես դու title deed-ը, պետք է վաճառենք, բայց մինչև 10 ֆիտ խորությամբ եւ ամբողջ տարածքը հողը պետք է հանես տանից թափես, քանի մեջը յուղ կա։ Այդ որ մեքենայի յուղը գփոխեն, այդ յուղը արդեն մտել է տարիներ շարունակ այդ հողի մեջ, այսինքն այդ ընդերքը փչացել է, այդ ընդերքը այլևս պետք չէ, որ կառուցե նոր հող պիտի բերելսնե, որ հետո տեղափոխեն title deed-ը տան, որ ինքը նոր շենք կառուցե։ Հաշվարկ են կատարել, որ դա 10 անգամ ավելի թանկ կնստի իրանց վրա, քան թե այս ձևով վարձով բանեն աշխատին, պետք է կաշխատի, ես չեմ ուզում այդքան ծախս տեսնեմ։ Այսինքն 10 ֆիտ դիք մոտավորապես 3 մետր ավել խորության, հողը պիտի մաքրել, հանել, թափել։ Եթե յուղ է թափվել գնացքից, ուրեմն այդտեղ այդ խորության ամենակիչը 3 մետր խորության հողը փաստորեն անպետք է տարել։ Այսինքն դա այդ հողի վրա այլևս ոչ մի բան չես կարող ոչ աճեցնես ոչ բան։ Այսինքն թունավորվել է։ Սա սարսափելի, դա նույնիսկ կարելի է քրեական գործ հարուցել, դատական գործ հարուցել, վնասների փոխհատուցում պահանջել եւ որբիսի այդ հողը այդ որտեղ որ թափվել է յուղը, պարտադրել բերել փոխել։ Այդ ձև եղավ ամերիկայի ֆիրման, որ լակմեգանտիկ է օրինակը բերեցի, ամերիկյան գնացքների այդ կառավարման այդ ֆիրման փաստորեն փոխհատուցեց ամբողջ վնասները եւ եթե չփոխհատուցեր մաքրեցին ամբողջ քաղաքը փաստորեն մաքրեցին նոր ասֆալտապատեցին եւ ամերիկյան ֆիրման բան արեց իսկ այստեղ մենք ունենք որ Ռուսաստանի արտգործ նախարարի մակարդակով սպառնալիք են թափում մեր երկրի գլխին եւ ասում են ինչ ոնց եք դուք համարցակվում քրեական գործ հարուցեք երբ որ լրիվ օրինական է փաստաթղթավորված է դու Երևանյան շինարարությունը գիտես 4 քառակուսի մետրը այդ բաները այդ շլագբաունի փակոցների կողքը որ կառուցում են չէ հա իրենց գներով $120,000 են կառուցել մի հատը այսինքն մի հատի գինը $120,000 այսինքն Հայաստանում ով է տեսել 30,000 քառակուսի դոլար մի քառակուսի մետրը այն դեպքում որ դա ուղղակի բան է մի հատ տնակ է այսինքն ոչ մի ճոխություն չկա բան չկա այդ փող ուտելու ձևը իհարկե փող ուտելու ձևը օրինակ կա pedagogan իհարկե մենք նայել ենք ունենք այդ փաստաթղթերը ես որ խոսում եմ օդից չեմ խոսում ես ներքին ինֆորմացիա ունեմ փաստաթղթի պատճեններ ունեմ ամեն ավտոյի վրա
այնքան ամսական բենզին են գրում, որ այդ ավտոն ուրեմն 24 ժամ չկանգնի, եթե 24 ժամ չկանգնի, մի ամիս քշի, այդքան բենզին չի կարա ծախսի այդ ավտոն։ Արդեն այնքան են լկտիացել, որ ինչ թվեր ասես գրում են, հասկանում ես։ Ասենք մենք գիտենք, չէ՞ որ ավտոն ենթադրենք 100 կիլոմետրին ինչքան բենզին է ծախսում։ Այո։ Սպիդոմետրը կա, սպիդոմետրի վրա գրած ասենք ծախսը քշել են ենթադրենք 2000 կիլոմետր, 3000 կիլոմետր, բայց վառելիքը ցույց են տալիս, որ 50000 կիլոմետրի վառելիք են օգտագործել ամեն ավտոյի վրա։ Է պարզ չի, որ էդի բանը, այդ պրոստը ուղղակի ուտում են այդ փողը։ Իրան գրում են, բայց չի են արել, ես հիմա ասեմ ինչ են դա արել։ Որովհետև մինչև այս վերջերս հայաստանյան ոչ մի ստուգող մարմին ռիսկ չի արել մտնի որևէ ռուսական ընկերություն։ Իրանք իմացել են ինչ գրեն, այդպես էլ է լինելու է։ Այսինքն 2008 թվականից ի վեր։ Այդ ձևը եղել է։ Ինչու չեն մտել, երկու պատճառով, վախեցել են քաղաքական եւ երկրորդը շատ մեծ պաշտոնյաների տղաներ, աղջիկներ եւ իրենք տնտեսական գործունեություն ունեն երկաթուղիների հետ եւ փող են աշխատում միասին։ Այսինքն երկաթուղին ենթադրենք իրանցից առնում է, ասենք իրենք հանք ունեն խիճի, իրանցից ամիսը առնում է ենթադրենք 1000 տոննա խիճ։ Իբր այդ խիճը պետք է լցնեն բանի արանքը։ Դա փաստորեն կոռուպցիա է։ Ապա ո՞նց կոռուպցիա։ Իրականության մեջ ոչ 1000 տոննա խիճ է առնում, ոչ էլ այդքան օգտագործում, առնում է 100 տոննա։ Թղթի վրա գրում են 1000 տոննա, փոխանցում են Իրան, վերջացավ։ Այդ մարդը այլևս, ասա ռուսական տերմինով կրիշա է։ Այն մյուսի բարձր պաշտոնյայի տղան հանդիսանում է երկաթուղիներին մատակարարող հատուկ ռեզինային բաներ կա, ներդիրներ կա, որ դրվում է տալի եւ բանի արանքը, ռեզի արանքը։ Ասենք ամիսը $200,000 առնում են դրանից, այդ պաշտոնյայի տղայի ընկերությունից, եւ առնում են այն գնով, որը ուղիղ 2 անգամ ավելի թանկ է, քան Ռուսաստանում դա վաճառվում է։ Դու պատկերացնում ես, իրենք լինելով ռուսական ընկերություն ուղղակի չեն առնում ռուսական ընկերությունից։ Այս պաշտոնյայի տղան առնում է ռուսական ընկերությունից եւ 2 անգամ թանկով ծախում է ռուսական երկաթուղիների վրա։ Եվ դա ամիսը $100,000 եկամուտ է ապահովում այդ պաշտոնյայի։ Բարձր պաշտոնյա նախկին ռեժիմի։ Հիմա այդ $100,000 կաշառք է, ասենք 1,200,000։ Դու պատկերացնում ես առանց ոչինչ անելու, պարզապես ունենալով, եթե դու ունես $200,000, չէ, կնես $100,000, որտեղ 100,000-ով առնում են։ Մի անգամ $100,000 փող ունես, առնում ես 100,000, ծախում ես 200,000-ով, 100,000-ը դրեցիր գրպանդ ու վերջ։ Հաջորդ անգամ արդեն անգամ այդ բանը, այսինքն հետո տարեվերջին դու մաքուր $1,200,000 գրպանը դրած բանն ես։ Շուկան կա, գինը կա, մատակարարը կա։ Կարող է ռուսները ապուշեն այդ չգիտեն այդ բանի ռեզինի տեղերը Ռուսաստանով ծախում։ Շատ լավ գիտեմ։ Առնում են հայ պաշտոնյայի տղայից, որտեղ այդ հայ պաշտոնյան հանդես է գալիս հովանավորը։ Հովանավորը, կրիշը։ Ամբողջ եւ բանին, որ որևէ մեկը քիթը չմցնի։ Այսինքն մի հեղափոխությունից հետո այդ նույն պաշտոնյաները մնացել են իրենց դերկերում, թե հələ այդ պաշտոնյաները չեն մնացել, բայց այդ գործունեությունը շարունակվում է։ Էս ամենը։ Պետք է դատարեցնել այդ կոռուպցիոն գործողությունները։ Այդ որևէ մեկին չեն նստեցրել, այդ հանքերը իրան ձեռից չեն խլել ախր։ Փաստորեն այդ ոչ մի մուկ կներեք Արաջան, ոչ մի մուկ, ոչ մի ձուկ չի պլաստալու, բայց առնետներն ու բանը շնակայլերը ու մեգե ակուլաները պրծել են ու ազատ մանկուկան ու իրանց գործողություն։ Ոչ միայն ազատ մանկուկան, այդ մարդիկ իրանց եկամուտները շարունակում են ստանալ, իրանք տարածքներ են վարձուտվել։ Հիմա նայ, Քոչարյան դեմ դատա չէ գնում։ Այո։ Բայց Քոչարյանը ստանում է պետականորեն ստացել է բնակարան, բնակարան չէ, առանձնատուն, որի ծախսերը մենք ենք էլի հոգացելու հոգում։ Ինքը ստանում է բարձր թոշակ, ինքը ամեն ինչ։ Այսինքն ինքը ձևականորեն է նստած, ինքը ունի հարստություններ, չգիտեմ, մյուսը ունի բանը, Գագիկ Խաչատրյանը, որ Յուքոմի, կարող է Յուքոմից ինքը ամեն ամիս միլիոններ օգուտելի չի ստանում։ Տղան փախել է ինքը նստած, բայց իրանք էլի ամեն ամիս միլիոնները ստանում են։ Այդ եղավ հեղափոխություն, այսինքն եթե դու մարդուն չես զրկում իր գողոնից,
Սա պիտի հստակ ասենք, դա օրինական արդար աշխատած չի, դա գողացված բան է եւ փաստաթղթավորված է այդ ամբողջը, որտեղ տես ինչ է ստացվում։ Այդ երկաթուղին, երբ որ $200,000 առնում է X մարդու տղայից այդ ռեզինները, այո, այդ $200,000 մեր գրպանից է գնում, որտեղ ինքը կառավարիչն է, այսինքն ինքը պետք է աշխատեր հնարավորինս քիչ ծախսաներ, որպեսզի եկամուտներ մնար, որպեսզի ներդրումներ աներ, որպեսզի պետությանը հարկեր վճարել։ Այսօր ստացվում է, որ իրանք նման ծախսերով, նման կաշառք բաժանելով երկաթուղին եւ շատ այլ ոլորտներ հասցրել են սնանկության, հասցրել են վնասով աշխատողի, նույնը գազը, պատկերացնում ես, ուրեմն ահավոր բարձր $165 սահմանի վրա են ծախում գազը, իսկ սպառողին 1000 խորնարդ մետրի մասին է խոսքը, սպառողին կրկնակի ավել է ասում։ այո, Դրանով հանդերձ ասում են մենք վնասով ենք աշխատում, էլի գազի գինը պետք է 36%-ով բարձրացնենք, որտեղ վնասով է։ այսինքն ագահությունը չափը սահման չի ճանաչել։ Իհարկե։ Ջան, ես ինչքան կհիշեմ, այդ Պարսկաստանի գազի խողովակները, որ գծվեցին Թուրքմենստանից եկավ կարծեմ, ժամանակ հələ որ 90 թվերին, երբ որ կանջադեր Վրաստանում կպայթեցնեին գազի գազամուղը մենք ենք վճարել մինչև Իսպահան եւ Իսպահանից ենք մենք վճարել։ Ինչ որ Իրանում կա, այդ իրանցիներն են կառուցել։ Մենք կառուցել ենք սահմանից, այսինքն Իսպահան։ Չէ, մենք մեր ներսում ենք կառուցել։ Մենք մերը ներքինն է, մենք Հրազդան մինչև, նայ տես ինչա։ Մենք կառուցեցինք Իրան-Հայաստան գազամուղ։ Այո։ Իբրտե որ Իրանից գազ բերեին, բայց մենք ունեինք էլի, էդ էլ կառուցեցինք բանը, որտեղ մենք ժամանակին Թուրքմենստանից գազ էինք առնում։ Ես դե 3 տարի այդ ուղղությունն եմ ղեկավարել Իրանի բաժնի վարչնի, ամենածանր տարիներին 92-ից 95-ը, ու շատ լավ գիտեմ։ Մենք Թուրքմենստան էինք բանը, Թուրքմենստանը գազ էր տալիս, էժան գազ էր տալիս Իրանին Մեշեդի կողմը, արևելքում։ Մենք Իրանից գազ էինք ստանում, գազա փոխանակում էր, ստանում էինք այնտեղ։ Հետո որ ռուսները մտան, ռուսները շատ խորամանկ վարվեցին։ Նախ ռուսները քաղաքական ձևով մտան, ոչ թե մրցակցության ձևով, մյուս կողմից էլ իրենք շատ, այսպես ասած, խլեցին ամբողջը, որտեղ ինչ եղավ։ Սկզբից 50%-ը մերն էր, Գազպրոմ Արմենիա, չգիտեմ ինչ, հետո 20%, հետո մեկ էլ պարզվեց, որ մենք բոլորս պատկերացնում ենք, մենք բոլորս գազը ամեն ամիս վճարում ենք, որտեղ եթե մի ամիս չվճարեն գազը կտրում են։ Բայց պարզվեց, որ $300 միլիոն պարկ կա կուտակվել, այսինքն սպառողները չեն վճարել, ըստ ով չի վճարել։ Եվ այդ 300 միլիոնի դիմաց Հայաստանի կառավարությունը իր բաժնետոմսերը վերջի 20%-ը տվեց Ռուսաստանի կառավարությանը։ Իսկ հարցը առաջանում, ով կարար չվճարեր։ Այդ միայն խոշոր այդ բաները, օլիգարխները, որոնք ասինքն ցեմենտ են արտադրում, գազի լցակայաններն, մյուսները, եթե չեն վճարել, որտեղ էլի չեմ հավատում, կարող է վճարել են, մեգամիս կանջադեն, բզներից էս այդ փողը առան, բայց եթե չեն վճարել, անհատ սպառողը չի կարող, երբ որ ես մի օր մոռանում եմ գազի չեմ վճարում, այս մեր գազի տեսուչը ինձ զանգում է հեռախոսով, հիշացնում ասում է պարոն Պապյան, այսքան ասենք 7000 դրամ պարտք ունես գրա վճարի, այսինքն իրանք 2000 դրամ, 800 դրամ պարտք կա մնում, ասում են գնա վճարի, 300 միլիոն պարտքը կուտակվեց, ոչ ոք չէր ասում գնացեք վճարեք, այս ձևով, սենց ասենք, դրսի սրիկաները, թալանչիները, ներսի սրիկաների ու թալանչիների հետ միասին, համախորհուրդ, երկիրը թալանեցին, սննկացրեցին, կոխեցին $10 միլիարդ պարտքի տակ, եղածը ծախեցին դրսիններին, այսինքն մենք եթե այսօր Իրանից անգամ ձրի գազ ստանանք, էլի չեն կարող մեր սպառողին տանք, որտեղ գազի ցանցը, ներքին ցանցը, բաշխի ցանցը մեր սեփականությունը չի է, ռուսներին դա ամենաստրատեգիական ոլորտն էր, որը փաստորեն խաբեբայությամբ committing a fraud անգլերենով կսեն, խաբեբայությամբ վերցրեցին Հայաստանի ցերկից։ Ուրեմն սրա համար ինչ իմ կարծիքով առաջի հերթին պետք է պահանջել կառավարական այդ վերաքննիչը այդ ՀԿՑ-ից, որը Դավիթ ով է
Էնի պետական վերահսկողության ծառայ։ ՊՀՎ-ից ՊՀՎ-ն, որբիսի աուդիտ անցկացնի, այդ ժամանակաշրջանում ովքեր չեն վճարել եւ ինչի համար այդ պարտքը կուտակվել եւ ինչի այդ 300 միլիոն դոլարի փոխարեն 20% տվեցին եւ ամիջապես պետք է տանել մինչև դատարանները, այսինքն ինչքան է ուզենա այսօր Կարեն Կարապետյանը չէ, Սամվել Կարապետյանը չէ, Աստվածել երկնքից իրա բանը որդու հետ Քրիստոսի հետ իշնի ներքև Կանադա եւ ստիպե Կանադային աուդիտ չանցկացնի ամերիկյան ֆիրմայի մեջ, Կանադան կանցկացնի, այսինքն չի վախենա որևիցե շանտաժից, քաղաքական թե ցավոք սրտի որևիցե բանից։ Այստեղ Հայաստանը պետք է այդ աստիճանին հասնի։ Այնց է քաղաքական կամքն է պետք։ Մեր հույսը, մենք ինչի ենք այս հեղափոխության աջակցում եւ ոչ միայն աջակցում ենք, այս հեղափոխությունը մենք ենք պատրաստել, մեր նմանները, որոնք տարիներով ամեն օր հեռուստատեսությամբ, ռադիոյով, Facebook-ով տարիներ շարունակ, օրը 1-2 ելույթ ու հոդված ժողովրդին պատրաստել ենք եւ այլն։ Մենք մտածում ենք հետեւյալը, որ քանի որ Սերժ Սարգսյանը, Քոչարյանը, մինչև էլ Տեր-Պետրոսյանը այս ամբողջի մեջ խառն են եղել, բացի այդ չունեն ժողովրդական աջակցություն, իրենք չեն կարող միջամուխ լինեն այդ հայցերը բացահայտելու։ Այ հիմա մենք կընտրենք ժողովրդի աջակցությամբ Նիկոլ Փաշինյանին եւ նա ոչինչ չունենա վախենալու դրսից ներսից եւ ինքը կկատարի իր խոստումները։ Բարձրեց ոչ մի տարբերություն։ Ոչ մի տարբերություն։ Ինքն էլ չի անում, ինչ որ չի անում Սերժ Սարգսյանը, այսինքն։ Նույն հաջողությամբ չի անում։ Շիլանամիլը։ Հա, հիմա մենք կարող ենք ենթադրել, որ ինքը դեռևս, այսինքն այդ բիզնեսների մեջ չկա։ Էլ եմ ասում, կարող ենք ենթադրել, որտեվ անձի մասին կարելի է խոսել միայն իշխանապողությունից հետո իմանանք ինչ-ինչ։ Միմիայն, այո։ Որտեվ մենք շատ բաներ նույն Քոչարյանի մասին ես պետական պաշտոնյա եմ եղել այն ժամանակ, հիմա բաները բացահայտվում, որի մասին բնական է չգիտեինք։ Այսինքն ով գիտեր, որ ասենք Քոչարյանը ստորագրել է 2 միլիոն դոլարով, չգիտեմ, ասենք այդ շարժակազմերն ա տվել կամ մյուսը։ Շատերին թվում է, եթե դու պետական պաշտոնյա ես, դու գիտես թե պետության մեջ ամենտեղ ինչ է կատարվում, չէ։ Դու ունես քո ոլորտը, այդտեղի բան է։ Եվ ամեն անգամ այս ամբողջը բացահայտվում է հետո։ Ամեն դեպքում մենք էլի նորից եթե գանք Բևեռին, պատահական չէր, որ մենք առաջարկով հանդես եկանք, որ էլի, որ կառավարությունը թոստեղծի խառը հանձնաժողով, այսինքն ինչ է նշանակում խառը, ազգային ժողովի ներկայությամբ, կառավարության հասարակական մարմինների ներկայությամբ, որոնք նախաքննություն կիրականացնեն, որտեղ որ ասում ես դա արդեն ավելի լուրջ փուլ է։ Թող մի հատ ուսումնասիրեն բանի կարգով, խորհրդարանական եւ այլ հանձնաժողովի, կբացահայտվի խախտումներ, կարելի է արդեն այդ գործերը փոխանցել, չգիտեմ, ՊՎՑ, ՀԿՑ, ՄԿՑ ցախ բաներին, թող իրակ է դանով գնան, բայց ամենակարևորը այստեղ սա չի։ Հիմա այդ ամբողջը արած է երկաթուղու նկատմամբ, 8 քրեական գործ է արուցված, բայց ոչ մի գործ դատարան չի ուղարկվում։ Ինչու չի ուղարկվում, որտեղ ռուս է։ Ռուսները աստված են, իրանց կպնել չի կարելի։ Այն օրը կարդացի, որ մեկին բռնել են 360 գրամ մտել է մեկի տունը, 360 դրամ դոկտորսկի կալբասա է կերե, այդ երշիկն է կերե, բռնել են եւ պաշտոնական հայտարարություն եղավ, որ ձերբակալվել է այս մարդը 360 գրամ երշիկ է գողացել եւ կերել։ Նախ պետք է հասկանանք, որ երշիկը գողացել է, ուրեմն մարդը սոված է եղել։ Դու պատկերացնում ես պաշտոնական հաղորդագրություն ա տրվում, որպես բացահայտված գործ։ Այստեղ 360 միլիոնը կերան մի հատ ով չարեցին գործ չեք ուզում հարուցել 360 գրամ երշիկի մասին է խոսքը։ Բայց դա բացահայտված հանցագործություն է, թիվ է, հասկանում ես, դա վիճակագրություն է։ Դրա համար էլ բացահայտում են, ասում են մենք անցյալ տարի 20%-ով ավելի շատ հանցագործություններ ենք բացահայտել։ Հետո նայում ես, տեսնում ես, էլի հանցագործություն է, բան չունեմ ասելու։ Ասենք մի հատ հեռավոր գյուղում դպրոցի տնօրենը 2 պահակի փոխարեն 3-ի պահակ է գրել, իբր 3 պահակ ունի, մի պահակի այդ փողը ամիսը 60,000 դրամը, այդ $150 գրպանել է։ Եվ ընդհանուր առմամբ, ասենք
եղել է, ասենք $2000 2 տարվա ընթացքում գրպանել է։ Են Գյումրեցի դբրոցի բանի մասին էր խոսքը, հա, տնօրենի Գյումրեցի դբրոցի Լինում է այդ տնօրենի։ ձև բաներ։ Փոքր մոքր Կոպայով, սախ տեղերով գնելով բռնեցին, քանցագործին, բերդը կոխեցին, կես արեցին, կեն արեցին։ Իսկ այն մյուս կողմ միլիոնավոր դոլարների, ասում եմ, ծախ բաներ ա տեղի ունեցել, ոչ մի բան, կամ լավագույն դեպքում ասում են բան արե, ինքը ճիշտ է 100 միլիոն է գողացել, բայց ինքը $10 միլիոն բանա տվել է X բանին։ kickback էլի։ Եվ մենք գործը կարճ, ախմեն դուք ով եք որ գործը կարճեք, ինձանից գողացել է դուք $10 միլիոն ստացել եք գործը կարճել եք։ Ինչպես է, հա։ Ծիզավելի բան է։ Ախմեն նախ Հարաջան անգլերենով բան կա, կանադացիները կսե if you steal a dollar it's a theft, if you steal a billions it's a politics։ Էտա, դրան Այսինքն business or politics, եթե կսե $1 գողացել դա գողություն է, $1 միլիարդ գողացել դա արդեն քաղաքականություն է կամ բիզնես։ Ցավալի է, բայց այդպես է, ամենուր այդպես է։ Այո, ամենուր է, դրա համար ինչն է այստեղ կարևորը իմ կարծիքով, որը իրոք ազգային բևեռը ավելի արդեն թափ հավաքելով պետք է որ այս փոփոխությունները են եւ ստիպենք իրոք իշխանությանը։ Հայ Գագիկ ջան, մենք կարող ենք ինչ անել։ Մենք կարող ենք այ որ անում ենք։ Այսինքն սեփական հետաքննությունն ենք իրականացնում։ Ես հիմա այսօր որ եկա, ես մարդու հետ էի հանդիպել 2.5 ժամ էլի խոսում էինք տարբեր բաների, ես այդ ինֆորմացիա են տալի։ Մենք այդ ինֆորմացիան հավաքում ենք։ Ինչ շատ են վստահում։ Մարդիկ գալիս են, վստահում են, գիտեն որ ես չեմ բացահայտի իրար, չեմ ասի փաստաթղթեր։ Հա, դե լավ, մենք հետաքննությունն անում ենք։ Մենք պատրաստում ենք ֆայլերը։ Մենք հասարակական կարծիք ենք ձևավորում, խոսում ենք։ Մենք դա փոխանցում ենք Նիկոլ Փաշինյանին ու goodbye։ Ոչ մի ինտերես չկա։ Բա ինչ անենք ուրիշ։ Այսինքն մենք ի վերջո մեզ արգելված է, ես քեզ ասեմ, օրենքով մենք չենք կարող հետաքննություն անենք։ Լայն առումով մեզ կարան անգամ մեղադրեն ասեն ինչ ես գիտդ կողել այդ հարցերի մեջ։ Հա, այդտեղ կա։ Բա ո՞նց, ինչ ես գիտդ, այդ քո գործը չի։ Բայց մենք այդ անում ենք եւ նյութերը տրամադրում ենք, գնում ենք, սանգում ենք, հանդիպում ենք քննիչների հետ, չգիտեմ, ելույթներ ենք որ անեն, բայց եթե իշխանությունը չուզենա, մենք ցավոք սրտի ոչինչ չենք կարող անել, որովհետև տես, օրինակի համար հիմա մեզ բաներ է պետք, տվյալներ, իշխանությունը մի հրահանգով կարա հանձնարարի եւ այդ տվյալները ինքը կստանա, մենք այդ տվյալները չենք կարող օրինական ճանապարհով ձեռք բերել, իսկ դες անօրինական ճանապարհով ձեռք բերեմ, ինձ վաղը կմեղադրեն, կասեն որտեղից քեզ այդ անօրինական ճանապարհով ձեռք բերասը։ Ուրեմն Կանադայի մեջ հետաքրքիր բան կա, երբ որ ես տեսնեմ ինչ որ խախտում, կասկածանք ունենամ, կհեռաձայնեմ RCMP եւ իմ անուն ազգանունից տակ կգրեմ իմ անուն ազգանունս հասես կուտամ ու կսեմ ես ինչ մարդն եմ, տեսել եմ ես սխալ, կարող եք ստուգել։ Անմիջապես կստուգեն։ Վարգյան չի անցնի, նույնիսկ RCMP-ին հատուկ քննչական հանձնաժողովը կա այստեղ, որը ընդհանրապես կապ չունի կառավարության հետ կամ ոստիկանության հետ, ոչ մեկի հրամանը չի կատարել, կոչվի Independent Criminal Investigation Unit, ICU, Independent Unit, investigative unit է, որը հետաքննություն կվարի եւ կապ չունի ընդհանրապես ոչ մի կառավարության հետ, ոչ մի ոստիկանի հետ, եւ իրենք երբ որ հայտնաբերեցին նման հանցագործություն, անմիջապես կտանին եւ ոստիկանություն RCMP-ն էլ վարգյան չի կորցնել, ձերբակալ է, հոտ կտնե քրեական հոդվածը եւ կտանի դատարան։ Դատարանում իրենք պետք է կան եւ արտարանան եւ կանխաբարգազը պաշտպանելով իր անմեղության։ Շատ կարևոր է, այսինքն դուք այդ գործը հիմի ձեր ձեռքը կա, դուք վարչապետին եք տվել, վարչապետը վարյանից պետք է ուղղեցի, թե ուր դերտակ, որը որ պետք է այդ գործողությունը կատարի, բայց Հայաստանում ցավոք սրտի այդ ոչ մի բան կարգավորված չէ եւ Փառք Աստծո Կանադա ապրելով այս ամեն ինչը կտեսնին ու կարող են մեծ օգուտ տալ այդ, այսինքն կրթական համակարգն է, ինչպես կսովորեցնեն, ինչ տարիքում կուսուցանեն սեռական հարաբերություններ, այդ ամեն ինչը այստեղ կարգավորված է լրիվ, ամեն ինչը։ Ոստիկանության աշխատանքը ինչ ձևի կաշխատի, ոստիկանության երթումը,
Վերջի վերջը ոստիկանությունը երթում կուտա մինչև անցնի ծառայության, եթե երթումը խախտե, իրան կզրկեն աշխատավարձից եւ նույնիսկ բանտ կմտցնան։ Իրանք երթում կուտեն կոռուպցիոն իշխանության դեմ պայքարեն ժողովրդի շահերի համար։ Դա իրանց երթումի մեջ է։ Զարմանալի է, իսկ Հայաստանում այդ երթումն չեն տա երևի։ Կուկան ուղղակի պագոնները վրան կտնեն, կելնեն, Կարող է երթումն էլ կա, բայց երթնազանցության համար Երթնազանցությունը դա մի հսկայական բան է, երևույթ է, գիտեմ։ Ինչ անենք, Գագիկ, երևի այսօր արդեն վերջացնենք։ Այո, երևի, գիտես ինչ, Արա ջան, այսպես ենք, վաղվա թեման այսօր ասենք, որ ժողովուրդը մեր հայրենակիցները բոլորը լսեն, իմ կարծիքով վաղը Վուդրո Վիլսոնի իրավարար վճռի մասին խոսենք, բայց ոչ մենակ դա, այլ մեր արտաքին քաղաքականության սխալները, որ մինչև մի կատարվել է, եւ արդյոք կա այդ սխալները լուծման ճանապարհը, քանի այդ ճանապարհն է մեզ պետք։ Շատ կարևոր թեմա է։ Հայտարարենք իրանց, ով հարց ունի, թող քեզ գրի, դու վաղը կարդաս, ես կպատասխանեմ։ Այո, այդ հայտարարությունը կգրեմ, կխնդրեմ բոլորը այս շրջանակում հարց տան, որ մեր արտաքին քաղաքականությունը, ներքին տնտեսական զարգացումները ինչքան շահկապված են։ Սրանք բոլորը կապ ունեն իրար հետ։ Դե վաղը Երևանի ժամանակով ժամը 9-ին ուրեմն կապի մեջ կլինենք։ Արտակարգ, հոյակապ, այս նույն ձևով էլի կմիանամ։ Տեր Արա ջան, շնորհակալություն հարգելիներս։ Շնորհակալություն բոլորին, որ միացան։ Շատ ուրախ եմ եւ մինչեւ վաղը ժամը 9-ը Երևանի ժամանակով ժամը 21:00-ին կհանդիպենք անպայման։ Առայժմ բարի գիշեր։